Մեզ մոտ ամեն ինչ կենտրոնացված է կենտրոնում։ Մի դասախոս ունեինք շատ հետաքրքիր բնակչության եւ քաղաքների աշխարհագրության։ Ինքը ասում էր, եթե ուզում ես պետության իրական տնտեսական մակարդակը գնահատես անուղղակի ցուցանիշներով, ապա պետք է նայես, թե մարդիկ որտեղ են ձգտում ապրել։ Եթե իրանք անդադ ձգտում են գալ կենտրոն ապրել, թեկուզ շատ ճոխ բնակարաններում ապրել, այդ պետությունները աղքատ պետություններ են, որտեղ դա նշանակում է, որ իրանք չունեն զարգացած ենթակառուցվածք։ Այսինքն աշխատանքի գնալ գալու համար դու ստիպված ես լինում կենտրոնանալ կենտրոնում, որպեսզի երեխադ դպրոցից չուշանա, հիվանդանոցից օգտվես, գնաս աշխատանքի եւ ժամանակիդ օրվա 3-4 ժամը չտրամադրես ինչ-որ խցանումների մեջ տարբեր ակրոբատիկ վիճակներով տեղաշարժվելու։ Եվ դա հենց անուղղակի ցուցիչ է, թե ինչքանով ես դու հարուստ երկրում ապրում։ Դա նաև խոսում է նրա մասին, որ մարդիկ ոչ թե պրեստիժին են նայում, այլ առաջնահերթություն որպես հասուն հասարակության անդամ դիտում են առողջությունը, շրջակա միջավայրի որակը եւ գերադասում են 40 րոպե ավել, օրինակ, ժամանակ կորցնել, բայց ապրել ավելի մաքուր պայմաններում, ավելի բարեկեցիկ պայմաններում։ Հիմա մենք դեռ դրան չենք հասել։ Մեր մոտ շարժիչ ուժը գինն է, տեսքն է եւ ձևն է։ Բովանդակությանը չենք հասել։